Հիմա Եվրամիությունը ոչ մի ձև չի հարմարվում Վրաստանի գործող իշխանությունների ընտրությամբ եւ գիտենք նաեւ Ես չեմ ուզում մտնեմ մատի եւ մատանու արանքը։ Ես ինչ գործ ունեմ Եվրամիության եւ Վրաստանի հարաբերությունների հետ։ Ներողություն, որև ես ասում եմ Վրաստանի իշխանությունների հետ ակտիվ ես մատի եւ մատանու արանքը բացարձակ չեմ ուզում մտնեմ։ Եվրամիության եւ Վրաստանի հարաբերությունները թողենք Եվրամիության եւ Վրաստանի ժողովրդի։ Ադրբեջանական նավթամթերքի Հայաստան ներկրման օրակարգից բանակցությունների շուրջ նորություններ կան։ Այն ինչ որ հաստատել եմ ես Ազատությունն, հա, Ազատությանը, այս պահին ավել բան չկա, եթե լինի առևտրային գաղտնիք է, չեմ կարող ասել։ Այսինքն ներողություն, ընկերությունը ապրանք է ներկրում եւ դա Ես դա իրանցից հարցրեք բոլոր ընկերություններին, թող իրանք հաստատեն կամ չէ։ Ես դրա որ գնաց դիմավորել եք, որ ընկերություններ բերել։ Դրա մասին մենք պարզաբանել ենք Բաղրամյանի արարաղաց, բայց շարունակվում է, ճանապարհին կա, շուտով երկրորդը եկել է, դե գիտեք դրա մասին, ճանապարհին հիմա նոր խմբաքանակներ կան։ Որտեղից։ Ղազախստանից, Ռուսաստանից։ Կգա ես տոննաներով կհրապարակեմ։ Այս պահին դրանից ավել չեմ կարող ասել։ Երբ որ գա դրա մաս, այո, կգնամ կդիմավորեմ։ Որակը ստուգվել։ Այս պահը ցորենից բացի Հայաստան Ադրբեջանով ինչ է ներկրվել կա։ Հայաստան Ադրբեջանով, հա, հա, երկաթուղով, իմ տեղեկություններով միայն ցորենը։ Իսկ բանակցություններ բացի նավթամթերքից ուրիշ ինչ-որ ապրանք տեսակ։ Իմ ջանս քննարկել ենք դա, հնարավորությունը կա, բաց է, բայց բանը ավելի այս պահին ավելի արդյունավետ է համարվում ցամաքային արտահանումը։ Այնտեղ նկատի ունենք այդ ավելի անվտանգ է ապակե շշերի տեղափոխման համար, նու բիզնեսը համարում է, որ կոնյակի արտահանման համար շշալցված տարբերակը ավելի ցամաքային Վրաստանով ավելի այս պահին գոնե ավելի նպատակահարմար է, բայց այդ հարցը քննարկվել։